Հանային գործիչ Վազգեն Սաղաթելյանը, որը նույնպես ազատությունից զրկվել է 18 օր առաջ եւ կանանավորվել 2 ամի ժամկետով, պոդկասթի ընթացքում Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանին սոր քննադատություն ենթարկելու համար։ Վերենշված բոլոր անձինք հայտնի են որպես Փաշինյանի ռեժիմի քննադատներ։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ գտնում եք Հայաստանում, կոչ են կանում Հայաստանի Հանրապետության իշխանությունների առաջ պարտադիր պայման դնել հրատապ եւ առանց որևէ շահարկումների Եվրոպայի խորհրդի առջև ստանձնած պարտավորությունների շրջանակներում ազատ արձակել քաղաքական բանտարկյալներին, որպես Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղար վստահաբար տեղեկացված եք, որ առ այսօր Ադրբեջանում կան ազգությամբ հայ ռազմագերիներ, գերիներ եւ այլ պահվող անձինք։ Բացի այդ, Արցախում իրականացված էթնիկ զտման եւ Արցախայության հայրենազրկման արդյունքում Ադրբեջանը պատանդառել է Արցախի Հանրապետության նախկին ռազմաքաղաքական ղեկավարությանը։ Հայաստանում գտնվելով այդ մասին չխոսելն ու այդ առնչությամբ որևէ գործողություն չանելը որևէ կերպ չի կարող նորմալ ընկալվել մեր հասարակության կողմից։ Հետևաբար ակնկալում եւ պահանջում ենք հրատապ քայլեր ձեռնարկել նշված անձանց ադրբեջանական գերությունից ազատ արձակելու ուղղությամբ։